Ինձ համար շատ էական էր այսօր նաև գալ Թումով։ Սա պատահականություն չի եւ սա լուսանկարվելու հնարավորություն չի։ Ինչ որ առիթով, սա սկզբունքային հարց է, որտեղ ես հավատում եմ, որ եթե մենք ծրագրում ենք եւ երազում ենք եւ մտածում ենք մեր հանրապետության ապագայի մասին, թե որտեղ ենք մենք գնալու այսօրվանից մինչեւ 21-րդ դար, ապա Թումոն առաջին ծաղիկն է, որը ուղի է ցույց տալիս, թե Հայաստան ուր պետք է գնա։ Բնական է, Հայաստանը պետք է ունենա տնտեսության բոլոր ոլորտներում հաջողություն, գյուղատնտեսությունից մինչև շինարարություն, արդյունաբերությունից մինչև բանկային համարկա, դա հստակ է։ Բայց կա արդյոք մի ուղություն, որը մեզ տանելու է 21-րդ դար, կա արդյոք մի ուղություն, որը թույլ է տալու մեզ հայերիս, որոնք ապրում են Հայաստանում, ունեն շատ քիչ բնական ռեսուրսներ, քիչ տարածություն, դուրս գալ իրական մեծ շուկա։ Կա մի ոլորտ, որ մենք կարող ենք օգտագործել ոչ միայն Հայաստանի ներքին ռեսուրսները, այլ նաև վերել սփյուռքահերի եւ այլերի։ Եվ ես կարծում եմ, այդ ուղղությունը գա, դա ժամանակակից տեխնոլոգիաներն են, ժամանակակից տեխնոլոգիաների ճիշտ կազմակերպումը եւ դուրս բերել միջազգային շուկա։ Եվ այդ շուկան առնվազն եվրազիական տարածքն է մեզ համար, եւ քանի որ Հայաստանը լավ հարաբերություններ ունի այսօր կամ ստեղծում է Եվրոմիության հետ ավելի խորը, հետաբար մենք կամուրջն ենք երկուսի միջև։ Եվ այդ իմաստով շատ էական է, եւ սա ոչ թե ծրագիր է, ոչ թե ինչ որ երազանք է, սա իրականություն է։ Ինչու է իրականություն? Որտեւ Թումոն է իրականություն։ Ճիշտ որ ասեմ, ես ինձ մամուլի տեսությունը, որ ցույց են տալիս, մամուլը ամեն ինչի մասին գրում է, ես շատ զարմացա, ինչ որ հարցեր են տալիս ինձ վերաբերող ուրիշների, չեմ զարմանում, բայց զարմանում եմ, որ Թումոյի մասին եւ Թումոյի հսկայական հաջողության մասին, որ Թումոն բացվելու է Փարիզում, տեղյակ եմ, այո, դուք տեղյակ եք, տեղյակ լինելը բավարար չի, սա ֆանտաստիկ օրինակ է, թե մեր երկիրը ուր է գնալու։ Սա օրինակ է, թե ինչպես կարելի Հայաստանի տարածքում օգտագործել սփյուռքահայ մեծ մարդ Սամ Սիմոնյանի գաղափարները, պրոֆեսիոնալիզմը, թե նա պրոֆեսիոնալ մարդ է, Հայաստանի կառավարության նախագահի օգնությամբ ստեղծել մի հետաքրքիր լուծում, որը յուրօրինակ է ամբողջ աշխարհում, եւ զարմանալի չի, որ փոքր Հայաստան այսօր արտահանելու է այս կրթական համակարգը։ Եվ սա հիման վրա կարելի է շատ ուրիշ փորձեր անել։